Բարեկոս Ելի հայնակիցներ, մենք Տիկին Թանդիլյանի հետ, ես եմ Մանե Թանդիլյանը, գտնվում ենք Արցախում, այսօր հանդիպել ենք Արցախի նախագահ Բակո Սահակյանի, ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանի, խմբակցությունների ղեկավարների հետ, նաև Արցախի թեմի առաջնորդ Պակև Սրբազանի հետ հանդիպումներ ունեինք, որը երկար ժամանակ պլանավորել էինք կապված գործող իշխանությունների լիազորությունների ժամկետի ավարտի հետ, բայց նաև միաժամանակ նաև Հայաստանից մեծ հանջարկ կա, որ արձագանքենք այսօրվա խորհրդանում տեղի ունեցած ինչ-որ մեր մեջքի հետևում մեջքից խփող իշխանությունների հայտարարություններին, և ճիշտ ասած ստիպված եմ արձագանքել, որովհետև հիմա շտապ չէի արձագանքի, բայց պահանջարկը շատ մեծ է։ Երեք հարց կա, որին պետք է արձագանքել. Նախ Ալեն Սիմոնյան, Սասուն Միքայելյան, և հետո Տիկին Մակունց։ Ալեն Սիմոնյան և պարոն Սասուն Միքայելյան երկուսն էլ շարկում են իրենց սրբություններին, այսինքն իրենց մայրերին, իրենց գործած սխալների համար և շարկում են։ Նախ Ալեն Սիմոնյանին պետք է ասեմ, որ պարոն Սիմոնյան, այն ինչ որ ձեզ ասել եմ, ուղղված է կոնկրետ ձեզ, Ալեն Սիմոնյան անձին, որովհետև դուք ձեր ամբողջ վաստակը, քաղաքական վաստակը, անբարոյականությամբ եք վաստակել, և այն ինչ ասել եմ, դա ձեզ է ուղղված, ես պատրաստ եմ ձեր մոր ձեռքը համբուրել, պատրաստ եմ գնալ ձեր հոր Ռոբերտի գերեզմանի վրա ծաղիկներ դնել, հետեւաբար ձեր հոր ու մորը մի խառնեք այս թեմայի մեջ, այն ինչ ասել եմ, ուղիղ ուղված է ձեզ, ձեր քաղաքական անբարոյական գործունեությանը, ձեր պարտության, ուղիղ 1.5 տարի դուք հայհոյում եք ինձ, Լուսավոր Հայաստան կուսակցության ներկայացուցիչներին, և դուք ստացրեք ձեր պատասխանը, ձեր գործունեության գնահատականը, մի խառնեք ձեր սրբություններին, որովհետև ես սրբություններ հարգող մարդ եմ, և որևէ մեկի սրբությանը որևէ պարագայում չեմ կպնում և չեմ կպնելու, որքան ուզում ա հունից անեք, այսինքն ինչ ասեմ ձեզ ավ վերաբերվում, անձամբ ձեր գործունեությանը, որպես մարդ գործունեությանը։ Պարոն Միքայելյան, ասում եք, ինչ-որ ամբյոնից սպառնացել եք, որ դուք մի կառույցի ղեկավար եք, որը կարող է վրեժխնդիր լինի իմ եղբոր նկատմամբ, ինչ-որ ձեր եղբայրս, ձեր մոր սրբ, էլի դուք երեք սրբություն մեջ բերել, Սասուն ջան, պարոն Միքայելյան ջան, իմ եղբայրը ձեր սրբությանը, ձեր մորը չի կպել, իմ եղբայրը, այո, վատ բաներ է ասել այն մարդու հասցեին, ով որ իմ վիզը կկտրի, ինչ դուք ին վիզը կտրողն եք, դուք ո՞վ է ձեզ վերաբերվում, եթե դուք ին վիզը կտրողը չեք, ինչի եք ձեզ վերաբերցրել։ Ես միշտ մտածել եմ, որ ին վիզը կարող են կտրել թուրքերը, քնած ժամանակ, կռվի ժամանակ, չգիտեմ երբ, ին վիզը կարող են կտրեն թուրքերը, եթե դուք ին վիզը կտրողն եք, բան չունեմ ասել, բայց եթե ին վիզը կտրողը չեք, դրա մասին ուղղակի խոսում եք մեծախոսությամբ, բայց դուք դանողը չեք, երի ձեզ չի վերաբերվում, ինչ չեք ձեր սրբություններն առաջ բերում, պարոն Միքայելյան, պատրաստ եմ նույն կերպ ձեր սրբությունների և աչա համբուրել և նաև գերեզմաններին գալ ծաղիկ դնել, մի առաջ մղեք ձեր սրբություններին, մի արեք դա, դուք ինքներդ ձեզ պաշտպանեք, դուք ձեզ ձեզանով պաշտպանեք, մի սպառնացեք, պարոն Միքայելյան, երկրապահ կամավորական միությամբ, ազատամարտիկներով, գիտեք, այն օրը, որ դուք ինձ հարվածել եք, հազարավոր մեր հետևորդներ ինձ զանգել են, եկել են նաև Բաղրամյան 19-ը, Դեմրճան փողոց, որ վրեժխնդրի լինեն, ես թույլ չեմ տվել, ես թույլ չեմ տվել, որտեղ մենք այդ մշակույթի մարդիկ չենք, դուք եկել եք ամբյոն, ուզում եք ամբյոնում շահարկեք իմ եղբոր հարտարությունը, որը Հայաստանում կա որևէ եղբայր, որը պատրաստ է հանդուրժել իր հարազատ եղբոր վիզը կտրելը, կա Հայաստանում եղբայր այդպիսի, ես չեմ ճանաչում նման մարդ, եթե դուք կարծում եք նման մարդ կա, խնդրի չկա, բայց իմ եղբոր հայտարարությունը ուղված այն մարդուն, որ ին վիզը կկտրի, մարդ կա, որ վիզը կարող կտրի, հենց մի քանի օր անցել է, կտրող եք կտրեք, մի քանի օր անցել է եղբայրս իր հայտարարությունը արել է, բան ունեք անելու, իր նկատմամբ արեք, այդքան դուք ունեք, այդ ինչ եք եկել ամբյոնից սպառնա, ախր պարոն Միքայելյան, անգիտ գիտեք ում հետ գործ ունեք, գիտեք, որ մի հատ խփեք 67 հատ ստանալու եք, ինչ եք ամբյոնից խոսում, մեծ մարդ եք, ապօրինի գույք եք շահարկում, մի հատ Հրազդան քաղաքում ձեր ապօրինի գույքը մի հատ գնացեք հայտարարեք, հիմքերը ներկայացրեք իրապահ մարմիններին,
Մի հատ հիմնավորեք Ձեր 2003 թվականի Ռոբերտ Քոչյանի ընտրությունների ժամանակ ինչ եք կարենոք խոսանք։ Ինչի մասին է խոսքը։ Համորացա Ալեն Սիմոնյանին, մի հատ Խաչատուր Սուքյասյանի գույքն էլ պետք է Ապորինի գույքի օրինքի հետ կապած դուք գրի։ Ծայրիս ծայր։ Ծայրիս ծայր։ Ծայրիս ծայր։